Ներին առանձին, առանձին, անուն առ անուն ես նաև իմ Facebook-յան էջով այդ մասին անպայման կասեմ, անուն առ անուն բոլորին շնորհակալություն, ովքեր միացան, ովքեր, ես հույս ունեմ նաև մենք հնարավորություն կունենանք ընդհանուր ճակատով ուսուսի տված կռիվ տալու, իրական կռիվ տալու, արդեն ընդդիմության ներսում այլևս թեր հասկացվածության որևէ առիթ այս պայմանությամբ չկա, գոյություն չունի։ Այս պայմանությամբ արձանագրենք որպես լավ լուր, որ ընդդիմությունը գործի օրակարգի շուրջ միասնական է, դա միայն ողջունելի է, դա այս միասնականությունը պետք է երկու ձեռով փայփայենք, շատացնենք, ուժեղացնենք եւ վերջնական նպատակին հասնենք։ Արեցիք երկրորդ քայլի համար ԿՊԱ-ականներ որպեսզի միանան, ինչ է պետք եւ ինչ աշխատանքներ եք նախապատրաստում։ Եւ արդյոք կմիանան։ Հեսա առանձին հեսա կանդրեմ։ Այնտեղ նաեւ դահլիճում հարց հնչեց ճանապարհային քարտեզի մասին, այդ մասին բազմաթիվ անգամ ես ասել եմ, բայց միշտ պատրաստ եմ նույն բանը անդադ ասելու, որովհետեւ սա իրականում հենց այդ իրազեկման մի մաս է։ Շնորհակալություն այդ շատ կարևոր հարցի համար։ Առաջին կետում ճանապարհային քարտեզի առաջին քայլը դա ընդդիմության, խորհրդարանական ընդդիմության միասնական ճակատի ստեղծումն էր, ինչի ականատեսը մենք եղանք այսօր։ Մենք բոլորս տեսանք, որ եղավ այդ։ Վերջնականապես մի կողմ թողնվեցին տարբեր մանր մուներ ոչ էական տարաձայնությունները եւ մենք տեսանք ընդդիմության միասնականությունը։ Իհարկե, սա դեռ փխրուն միասնականությունն է, բայց հուսով եմ դա ավելի կամրանա, կարծրանա արդեն պայքարի ընթացքում։ Երկրորդ քայլը ճանապարհային քարտեզի այս միասնականությանը նաև պետքա միավորել արտախորհրդարանական ընդդիմության դերակատարների միասնությունը, ձևավորելով մեկ միասնական ճակատ ընդդեմ այս երկիրը, մեր հայրենիքը հանձնող վարչախմբի։ Սա շատ կարևոր կետ է, ասեմ ինչի համար արտախորհրդարանական, որովհետև ըստ էության ազգային ժողովի այսօրվա կազմը ինքը չի արտահայտում այս պահի դրությամբ հանրային կարծիքը, հանրային մոտեցումները, այլևս չի արտահայտում, արդեն ինքը ազգային ժողովի գումարման վերջին ժամանակահատվածին ենք հասել, ցավոք սրտի այդ ժամանակ ենք նոր այս ամեն ինչը քայլ առ քայլ իրականացնում, բայց եւ այդ իսկ պատճառով արտախորհրդարանական ուժերի մեջ կան շատ ուժեր, որոնք ոչ պակաս հանրային են, ոչ պակաս լսելի են եւ միգուցե դրանք նախկին ընտրությունների ժամանակ 2018 թվի ընտրությունների ժամանակ նույնիսկ դրանցից ոմանք չկային, իսկ հիմա կան, իրենց ասելիքը նոր սկսել են ասել եւ որոշները բավական հաջող, այնպես որ այս գործընթացում նաեւ շատ կարեւոր է արտախորհրդարանական ընդդիմության միացումը եւ համընդհանուր համազգային ճակատի ստեղծումը։ Նայեք, Նիկոլ Փաշինյանի գլխավոր իր իշխելու, այսպես ասած, այն Կաշեի Բեսմերտնի նման, որ այդ իր մահը տենց ձվի մեջ էր, ձվի մեջ էր, բան, այդ ասեղը եւ այլն։ Այս իր այդ մահը, այսպես ասած, քաղաքական հանրային մեծ կոնսոլիդացիայի մեջ է, այդ դրա մեջ իր ամենամեծ վտանգն է իր իշխանության համար։ Ինքը միշտ պառակտում է հանրությանը, բոլորին բոլորի դեմ է անում, բան, որ ինքը այդ արանքում ինքը շարունակի իշխելը։ Եվ այս պրոցեսը, ես նորից կրկնեմ, այն ինչ որ ասել եմ առաջ, առանց հանրային եւ համազգային մեծ, մեծ ընդգրկունության ինքը դատապարտված է, ինքը չի կարող լինի, տեղի ունենա, վերջնահանգրվանի գա։ Բայց մենք այսօր ականատես եղանք այդ իմ ասած երեք կետերից առաջինի իրականացմանը։ Հիմա պետք է աշխատենք երկրորդ եւ երրորդ։ Պակասող ձայները լրացնելու գործընթացը եւ երբեք։ Okay, հիմա հասանք այդ պակասող ձայներին։ Նայեք, 36 տենց մաթեմատիկա չկա, ես դրան նույնիսկ չեմ էլ անդրադարձել, մեռել եմ ասելով 36 ձայն գոյություն չունի այդպիսի մաթեմատիկա։ 30, որտեվ հենց նոր էլ Մամիջանյան հայտարարեց, որ 36-ի առկայության դեպքում, ի դեպ հույս ունեմ, բավական տեսանելի հույս, որ այսօր մենք 36 ձայն կունենանք, այսինքն ես ենթադրում եմ, որ այս հուսով եմ, որ այդ սյուրպրիզը, վերջին սյուրպրիզը չի լինի այսօր դրական առումով։ Դե էդի կտենանք, օրը դեռ դեմներս է, օրը դեմներս է կտեսնենք։ Հիմա ես հույս ունեմ, կարամ հույս ունենամ, կարամ հույս ունենամ, Մերի ջան, ես այդ հույսը ունեմ։ Հիմա նույնիսկ եթե այդ 36 իմ հույսը արդարանա, այդ 36-ը լինի, անիմաստ է դիմել, մտնել այդ շոչիկի տակ, այդ 3 օրյա ժամանակը վերցնել ու այդ 3 օրվա ընթացքում փորձել ԿՊ-ականների հետ 3 օրվա ընթացքում, 3-ը մաքսիմում 2 օրվա ընթացքում բանակցել ու այս կողմ բերել։ Հիմա բայց երբ որ կստեղծվի այդ համազգայնությունը, այդ վիճակը, իսկ դուք դա կտեսնեք, այսինքն կտեսնեք, այսինքն այդ ամեն ինչը ձեր աչքով կտեսնեք։ Տեսնում ենք սադրիչներ էլ են նաև ուղարկում, հասկացա։ Նիկոլը մնացել է այսպես մի քանի հոգու, հիմա հարցը դա չի։ Ոնց ենք բերելու ԿՊ-ականի ձայները։ Սիստեմը մոտավորապես առարկայական, որպեսզի պատկերավոր դուք պատկերացնեք, մոտավորապես նույնը ինչ որ տեղի ունեցավ 2018 թվականին, սիստեմն եմ ասում, էլի ոչ բովանդակային մասն եմ ասում։ Համազգայնության կոմպոնենտը հենց ապահովվի։ Դա ինչպես է Ահա։ Բա հիմա պետք է լծվենք գործի։ Հետի մենք պետք է անենք։ Այսինքն դրա պատասխանատուն բոլոր այն մարդիկ են, այնզանից սկսած, ովքեր որ այս գործընթացը սկսել են, բզբզացել են, գցել են առաջ։ Այսինքն մենք, ես, Էդգար Ղազարյանը, Պատիվ ունեմի պատգամավորները, այս պահից սկսած արդեն Հայաստան խմբակցության հարգելի մեր պատգամավորները, ոչ մի բան չկա, բոլորս պետք է լծվենք, հիմա ընդհանուր մի հատ հասկանանք, ասեցի արտախորհրդարանականն էլ այս թեմայի շուրջ միացնենք, տանք դրան համազգայնության վիճակ, մարդկանց ասենք, որ դուք այս անգամ միանում եք ոչ թե անձի, ոչ թե ինչ որ այսպես կոչված տրիգերի, որը իրանից ներկայացնում է Նիկոլ Փաշինյանի հերթական դավաճանական քայլի շուրջ, մենք անունը դրել ենք տրիգեր դրա, էլ ինչ գիտեմ ինչի, այլ պետք է միավորվել օրակարգի, ծրագրի եւ վճռականության շուրջ։ Այս երեք կոմպոնենտների դեպքում, հավատացեք, սենց բռնապետներ չեն էլի կոնսերվա եղել։ Պատմությունը կարաք թերթեք, նայեք, ինքը ընենց չի, որ Նիկոլ Փաշինյանը մեր բանն է, այս աշխարհի, այս մոլորակի ամենա անխոցելի եւ անպարտելի ինչ որ պերսոնաժն է։ Անես որ ինձ թվում է դա բավական լուծելի, տեսանելի առումով լուծելի, դժվար, աշխատատար, քրտնաջան աշխատանք պահանջող, բայց լուծելի, այսինքն հնարավոր տարբերակ է։ Պատրաստի լուծումներ ոչ միտեղ չկան։ Ես ձեզ ներկայացուցի ճանապարհային քարտեզը, ներկայացրեցի իմ տեսլականը, ենթադրում եմ վճռականության առումով, համենայն դեպս նախաձեռնության առաջ տանողների մասով որևէ կասկած չի կարող լինել։ Մնացածը ցույց կտա կյանքը, այսքան բան։ Պարոն Մալյան, դուք ձեր էջում այս ընթացքում սկսեց։ Քոչարյանին եւ քոչարյանականներին։ Ոչ, Քոչարյանը ինչ կապ ունի։ Քոչարյանը ոչ Ռոբերտ Քոչարյանի մասին է խոսքը, երկրորդ նախագահ։ Երկրորդ նախագահը ոչ իմպիչմենտի սուբյեկտ է եւ ոչ էլ իմպիչմենտի օբյեկտ է։ Երկրորդ նախագահը կառավարել է իր նախագահության տարիներին շատ լավ, ինչի համար ես իրան շնորհակալ եմ, երախտիքից խոսքը հայտնել եմ։ Այս պրոցեսի մեջ երկրորդ նախագահը որևէ գործընթացի ոչ մասնակից է, ոչ էլ օբյեկտ է։ Մասնակից են պատգամավորները։ Ինչ է։ Երբ որ նա ասել էր լուրջ չի, այդ լուրջ չին դառավ բանը բազմաթիվ գրառումների թեմա։ Ես հասկանում եմ, այդ բազմաթիվ առիթներ եմ ունեցել պատասխանելու, այս ուրախ իմ երջանիկ ապրումները չեմ ուզում։ Այս եկել եք մեր տոնն, որ հարամեք, չէ, ես չեմ ուզում խոսամ մի բանից, որը այս պրոցեսի հետ մի իրավիճակից նկատի ունեմ, էլի խավլից եւ բան չի, որ այս իրավիճակի հետ, այս իրավիճակի հետ կապ չունի եւ հատկապես որևէ խմբակցության վրա որ լեգիտիմ, ռեալ, օրինական ազդեցություն չի կարող ունենալ երկրորդ նախագահը։ Երկրորդ նախագահը Հայաստան դաշինքի առաջնորդն է, դաշինքը այլևս չկա։ Կա Հայաստան խմբակցություն, Հայաստան խմբակցության ղեկավարը Սեյրան Օհանյանն է, քարտուղարը Արծվիկ Վինեսենն է։ Իմպիչմենտի համար անհրաժեշտ են առանձին անհատ պատգամավորների ստորագրություններ։ Ռոբերտ Քոչարյանը ոչ պատգամավոր է, ոչ էլ գործող վարչապետն է։ Ցավոք սրտի, ես կուզենայի, որ նա լիներ գործող վարչապետը, մենք այս իրավիճակում չենք լինի։ Ես նույնիսկ պատրաստակամություն եմ հայտնել պայքարելու հենց իր վարչապետության համար, մինչև հիմա էլ այդ պատրաստակամության մասով փոփոխություն չկա։ Բայց նախկինում նույն Հայաստան դաշինքի, Հայաստան խմբակցության անդամները, պատգամավորները իրատեսական չէին համարում բացարձակ այս գործընթացը։ Հիմա ի՞նչը փոխվեց, որ հանկարծ մտան գործընթացը։ Իշխան Սաղաթելյանը իր ելույթի մեջ պատասխանեց այդ հարցերին, համենայն դեպս ես բավարարված եմ այդ ելույթից, ինքը հայտնեց, որ իրավիճակ է որոշակիորեն, իրավիճակի փոփոխություններ կա։ Դե նախկինում այս գործընթացը տարբեր փուլեր է անցել, երբ որ մենք այս նույն այս տեղում նամակներ էինք Էդգար Ղազարյանի հետ հանձնում, էլի ձեր հետ հաճույք ունեցանք շփվելու, պատիվ ունեցանք շփվելու այստեղ։ Մարտ ամսից սկսած այս թեմայով տարբեր հանդիպումներ, տարբեր գործողություններ, հետո չկար թեկնածու։ Իրականում եկեք անկեղծ լինենք։ 4 տարի իմպիչմենտ չի արվել, որովհետև ընդդիմությունը չէր կարողանում համախմբվել մի թեկնածուի շուրջ, այսինքն ամեն մեկը իր պատկերացում ուներ թեկնածուի։ Դա կարող է ուրիշ պատճառաբանություններ հիմա բերեն, բայց իրականությունը դա էր։ Մենք նույնիսկ այդ հարցի լուծման վրա փորձեցինք ինչ-որ կերպով ազդել, ինչ-որ ձևով այդ հարցի լուծումն էլ բերեցինք։ Այո, եւ ամեն փուլի հետ իրավիճակ փոխվեց, իրավիճակ փոխվեց, եւ ես համաձայն եմ Իշխան Սաղաթելյանի հետ իր այսօրվա խոսքի հետ, որ իրավիճակը արդեն այնպիսին է, որ չմիանալը բազմաթիվ շատ վատ հարցերի տեղի կարող էր տալ, իհարկե պայմանավորված իրավիճակով։ Մարդը կարա մի բանը համարի անիրատեսական, հետո որոշակի ժամանակ հետո համարի իրատեսական։ Անձամբ ինքս պատրաստ եմ հանդիպել Հայաստան խմբակցության ցանկացած պատգամավորի հետ, ընդհանրապես բոլոր պատգամավորների հետ, նույնիսկ ԿՊ-ական, ոչ թե նույնիսկ հատկապես ԿՊ-ական, եւ բացատրել ինչքան իրատեսական է այս պրոցեսը եւ այդ իրատեսականի առումով որևէ խնդիր չկա։ Ինչը արել եմ իմ Facebook-ին։ Հիմա այստեղ զուգահեռաբար փողոցում որևէ պրոցես սպասվում է, որտեղ դուք նաև ձեր ելույթում ասում էիք կշտապեմ գնամ միանամ Այո, փողոց այս պահի դրությամբ փողոցի այս հավաքը կազմակերպել է Արթուն ենք շարժումը, ըստ էության երկու զուգահեռ գործընթաց է տեղի ունենում, մեկը ազգային ժողովի շենքի ներսում, մյուսը ազգային ժողովի շենքի դրսում, այդ դա մենք ենք կազմակերպել, շենքի ներսի կազմակերպածի հետ մենք որևիցե կապ չունենք, դրսի կազմակերպվածի հետ էլ ներսի ժողովուրդը նկատի ունեմ, պատիվ ունեմ խմբակցությունը կապ չունի։ Մենք ենք Արթուն ենք շարժման անունից հայտարարեցինք, Էդգար Ղազարյանն էլ գնաց դիմեց քաղաքապետարան եւ որոշեցինք, որ կարող է քաղաքացիներին հետաքրքրի լսումները, ոչ բոլորը հնարավորություն ունեն դա ներսում նայել, ու կարող է քաղաքացիները ուզում են գան մեզ անձամբ ինչ-որ հարցեր տան, պատասխաններ ստանան եւ այլ, շատ լավ առիթ է այս լսումներով, որպեսզի քաղաքացիները հավաքվեն, էկրանը տեղադրել ենք, էկրանից հետևեն, եթե նկատել եք բեմ դրած չի, որովհետեւ ես կարծում եմ վաղուց ելույթների ժամանակները անցել են, արդեն քաղաքացուն պետք է անել կոնկրետ առաջարկ։ Այսօրվա մեր առաջարկն է, Ժողովուրդ ջան, եկեք հավաքվենք, իրար հետ լսումները անենք, որս ինչ մոտեցում ունի, ինչ կարծիք ունի, ինչ որ լավ առումով եւ այլն, այդ էլ միասին հաշվի առնենք, շարժվենք առաջ, հասնենք մեր նպատակին։ Ի դեպ Աղվան Վարդանյանը առաջարկել էր ձեզ խոնարհվել մեծերի նկարների Ես հենց հիմա ես իմ մեծերն ու Աղվան Վարդանյանի մեծերը միգուցե դրանք տարբեր մեծեր են, էական չի, բայց ես խոստացել էի Աղվան Վարդանյանին, որ պահին ինքը կստորագրի, ես կգամ այնտեղ իր բոլոր նկարների առաջ խոնարհվեմ, ես իմ խոսքի տերն եմ։ Ես սիրով մեծ Աղվան Վարդանյանի հետ շփվելը միշտ հաճելի է, միշտ հետաքրքիր է, այնպես չի որ այդ շփումներով ենք մենք սահմանափակվել։ Քաղաքական առումով որոշակի սառեց մեր հարաբերությունները, բայց ես հուսով եմ դրանք շատ արագ կվերականգնվեն։ Ես ասել եմ, այո, խոսք գամ, խոնարհվեմ բոլոր նկարների առաջ, այնտեղ ինքը կարա բոլոր նկարների, որ Ջեկի Չանի նկարն էլ կարա դնի, ես խոնարհվեմ։ Ստորագրել է, իմ ուզածը դա է եղել։ Իրա հետ շփվելը հաճելի է միշտ։ Ես խնդիր չունեմ։ Ձեզ եմ շնորհակալ։